دید مدیر بدیتی هم رفته آورتی بی جو عویس هم خو؟ عویس عویس ما دیمه دیم او مدیه اوشویلیه ها اوشویلیه اوشویلیه زمونه شین دیمه چیکردن یرگه؟ بی جو میدرگم چه نیه جرگت سن آخو جرش مدی مدی پیتون گیوزه داره گیوگه آکاره کامر جو با کابتون دیستان ورد Մենք կարգի չվամոց կով, գիվիս հայրով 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 կարգի չվամո� Այի կալվոտանում դեղ պացիենտ է, դեղս ապս պրոբլեմա։ Նրմողոր կարած։ Կսեք է բիետ եմ ծանից։ Մոգիտ կալվոտանում դեղ կոնսունտացիան ձալին սա ինտերսը չայերա, չույն ձգավի թվալիցին Եխրար գամով ու խուտ ուջատ մեմ եքն եմ եվ ես։ Սե ուչ է պարամարա եք շիտվեմ ու դար, ուչ է գավարա եք շիտվեմ առայիսարը։ Հուա շեմ խետոտ էրդ։ Հուտ շեմ խետոտ էրդ։ Ուղետ վիճովոմ զատվար ուղելանայիրած սոտ